Վատ լուր Սասուն Միքայելյանից։ Երեկ վատացել է ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանի առողջական վիճակը։ Արցախում հոկտեմբերի 19-ին վիրավորված Միքայելյանը մի քանի շաբաթ Էրեբունի բժշկական կենտրոնում հոսպիտալում բուժումը ստանալուց հետո դեռևս չի ապաքինվել։ Երեկ նա տեղափոխվել է համալսարանական թիվ 1 կլինիկա անոթային դուպլեքս հետազոտության։ Հայժենիքի պաշտպան կենտրոնում եզակի սարքավորումներ կան, իսկ Միքայելյանը վնասվածք է ստացել մեջքի և ոտքի թաթի հատվածում, երկու անգամ վիրահատություն է տարել, սակայն ոտքի խնդիրը գնալով սրվում է, անոթներն այժմ չեն ստանում, վերականգնմանը խանգարում են նաև կողմնակի հիվանդությունները, որոնք նաև անհնարին են դարձնում նրա վիրահատությունը, ոտքերն այտուցվել են և վիճակը բարվոք չէ, հիվանդանոցի խոսնակ Շուշան Դանիելյանը հայտնեց, որ Միքայելյանի մոտ հետվիրահատական խնդիրներ կան, անոթային հետազոտություն է անցել իրենց մոտ, ամբողջական հետազոտության արդյունքները հայտնի կլինեն այս կեսօրին։ Տեղեկացնենք, որ կլինիկան հարավելագույնս ծանրաբեռնված է և հիվանդներն անգամ բժիշկներն ու ռեկտորների աշխատասայնակներում են տեղակայված։ Ստացվում է մի բան, որ Սասուն Միքայելյանը ապաքինվելուց հետո ստեղծելու է մի նոր թիմ, և այդ թիմը աշխատելու է բանակը քանդողների դեմ և ձևավորելու է նոր բանակային իշխանություն։ Սասուն Միքայելյանը իր աչքով է տեսել բոլոր դավաճանությունները, իր աչքով է տեսել ինչպես են կոորդինատներ վաճառվում, ինչպես են ադրբեջանցիներ առաջ գալիս և նրանց օգտում են որոշ ծախված հայեր, և Սասուն Միքայելյանը տիրապետում է ողջ ինֆորմացիային, Սասուն Միքայելյանը նաև գիտի, թե ինքը ինչպես է վիրավորվել, և այս ամեն ինչը բացահայտվելու է ժողովուրդի իմանալու է սրա մասին։ Ցավալի նաև, որ Սասուն Միքայելյանը այսօր դեռևս չի ապաքինվել և նրա վիճակը վատ է, և որոշներն էլ, ովքեր հասցրել են փախչել զինվորներին թողնելով միայնակ, դառնալով հազարավոր տղաների մահվան պատճառ, այսօր շարունակում են իրենց կյանքը դղյակներում, այսօր շարունակում են ապրել ճոխ կյանքով, օտար երկրներում ունենալով տներ և ունեցվածքներ, իսկ ազգի իսկական հերոսները կամ հավերժացան, կամ էլ այսօր գտնվում են ապաքինման մեջ։ Սասուն Միքայելյանը նաև չի խոսել, արդյոք պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը կամ ինչ կարծիք ունի պատերազմի պարտության հետ կապված, բայց միևնույն է նա խոսելու է, նրա խոսքին սպասում են բոլորը և դա անպայմանորեն է լինելու։ Եթե նա տեսներ որևէ դավաճանություն, ապա միանգամից կհայտարարեր, որ դեմ է Նիկոլ Փաշինյանին և Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա, Սասուն Միքայելյանը լինելու է այն մարդկանց ահու սարսափը, ովքեր թողել են զորքին ու փախել, բոլորի անունները հատարհատ բացահայտվելու են, այդ ձեր դղյակներից դուք շուտով զրկվելու եք և ձեր բոլոր դղյակները պետք է պետականացվեն, և այդ գումարները գնա զոհված զինծառայողների ընտանիքներին, վիրավորում ստացած զինծառայողներին և ամենակարևորը բանակի զինվածությանը։ Բանակը պետք է միջև ատամները զինվի, հնարավոր ամեն ինչով, նորագույն տեխնոլոգիաներով, և այս ամեն ինչը կարող է միայն դառնալ մեր ինքնապաշտպանության գրավական, այլ ուրիշ ոչ մի բան։ Ռուսը չի պահելու Հայաստանի սահմանները, քանի դեռ Հայաստանը չի գտնվում Ռուսաստանի կազմում, և ռուսի համար Հայաստանի թուլացումը ամեն վարկյան դա իր համար մեծ նշանակություն ունի, և դա իրեն հույս է ներշնչում, որ Հայաստանը մի օր համաձայնվելու է, որ մտնի Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ, կամ պետք է զորացնել բանակը և տնտեսությունը և ապրել անկախ, կամ պետք է մտնել Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ և ռուսները պահեն Հայաստանի սահմանները, և սա լինի ռուսական կայսրության մի մաս։ Հայաստանը այս տարածաշրջանում այլ ելք չունի, անվտանգությունը պետք է անպայման ապահովի, և այդ անվտանգության համար անգամ Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ մտնելը կլինի արդարեցված։ Երբ սա լինի Ռուսաստանի Դաշնության կազմ, Ադրբեջանը և Թուրքիան երբեք չեն ասելու Երևանը մերն է, Ադրբեջանը և Թուրքիան հեռու են մանգալու Հայաստանից, և հայերն էլ վերջապես կսկսեն նորմալ տնտեսություն վարել Ռուսաստանի հետ համագործակցելով։ Մենք անգամ մեր հերոս տղաներին ենք դավաճանում, մեր գեներալները անգամ իրենց զինվորներին են թողնում ու փախնում իրենց կաշին փրկելու համար, իրենց շքեղ կյանքը չկորցնելու համար, հազարավոր տղաներ ուղղակի անիմաստ են զոհվել, որոնք անգամ առաջնագից էլ չէին հասել, երբ անօթաչու թռչող սարքը հարվածել է նրանց ուղղությամբ և դարձել է նրանց մահվան պատճառը։ Այս ամեն ինչի մեղավորները հենց այն մարդիկ են, ովքեր դարձել են պատճառ այդ ամեն ինչի չգնմանը։
Մենք բացառում ենք հզոր Թուրքիա Աստվածը, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ դա չլինի։ Այսպես է անցել շեյխերի հավաքը Դուբայում։ Շեյխերին անհանգստացրել է, որ ադրբեջանական գազը Թուրքիայի միջոցով մատակարարվում է այժմ Եվրոպա, չէ՞ որ նրանք կարծում են, Ադրբեջան, Թուրքիա դրանք նույն պետությունն են։ Արաբական Միացյալ Էմիրությունները բավականին կոշտ եւ ուժգին հարված տվեց Թուրքիային, ավերելով դրատնտեսությունը։ Արաբական Միացյալ Էմիրությունները խստի վարքել են թուրքական ապրանք իրենց երկրներում։ Սա արվեց ավելի շուտ, քան Հայաստանում պետք է արվեր։ Երբ արաբները Թուրքիայից ապրանք չէին ներկրում, կային հայեր, որոնք Թուրքիայից մեծ քանակությամբ ապրանքներ էին ներկրում, եւ Հայաստանի շուկայի մեծ տոկոսը հագուստ տնտեսական իրեր դրանք թուրքական էին։ Երբ կարելի էր ձեռք բերել Չինաստանից, երբ կարելի էր ձեռք բերել Իրանից, եւ այսօր Հայաստանի կառավարությունը որոշում է կայացրել, որ թուրքական ապրանք Հայաստանում չեն վաճառվելու եւ դրա փոխարինող են գտել չինական ապրանքներ, այսինքն պայմանավորվածություն է ձեռք բերվել Չինաստանի հետ։ Չինաստանին Հայաստանը տվել է ապրանքների հստակ ցուցակ եւ այդ ապրանքները պետք է Չինաստանը ներգրի Հայաստան, որպեսզի Հայաստանում ժողովուրդը հանկարծ որևէ ապրանքի պակաս չզգա, ամեն ինչ փոխարինվելու է չինականով եւ սա Հայաստանի համար ավելի լավ արդյունք կբերի, քան թուրքական ապրանքների ներգրումներ Հայաստան։ Եվ Դուբայի շեյխերի հավաքի ընթացքում սենսացիոն բաներ են որոշվել ընդդեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Տարածաշրջանում հզոր Թուրքիա որևէ երկրի ձեռնտու չէ, անգամ Եվրոպային, երբ Եվրոպան այսօր օգտվում է ադրբեջանական նավթից եւ գազից։ Եվ այդ գազամուղը, երբ անցնում է Թուրքիայի տարածքով եւ Ադրբեջանից է ուղված, կարելի է պատերազմի ընթացքում դրան վնասել, չնայած նրան, որ տարածվեց տեղեկություն այն մասին, որ Թուրքիայի տարածքում այդ գազամուկը քրդերի կողմից վնասվել է, եւ այո, քրդերը արեցին ավելին, քան մենք էինք անում։ Արաբական Միացյալ Էմիրությունները, Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը, այս այն երկրներն են, որոնց առաջնահերթ խանգարում է Թուրքիան, եւ հետո Չինաստանը, որին խանգարում է Թուրքիան, որը նպատակ է դրել արտադրել այն ամենը, ինչ արտադրում է Չինաստան, հետեւաբար չինական շուկային մեծ վնաս է խոստացել Թուրքիան։ Իսկ Չինաստանը, ճիշտ է, լռում է, բայց խորամակորեն Թուրքիայի մեջքից հարվածներ են հասցնում։ Թուրքիան երբեք Չինաստան չի կարողանալու դառնալ իր ռազմատենչ քաղաքականությամբ։ Թուրքիայի դեմ այսօր այնպիսի հզոր պետություններ են կանգնած, որ Թուրքիան երևի այլևս երկար չկարողանա ձգել։ Օրինակ, Ռուսաստանի Դաշնությանը Թուրքիան եւ Ադրբեջան հարվածեցին եվրոպական շուկա իրենց նավթը եւ գազը մտցնելով, որը կարող էր անել նաեւ Ռուսաստանը, որը կարող էր անել Ֆրանսիան, որը կարող էր անել եվրոպական մեկ այլ երկիր կամ երկրներ, բայց ոչ Ադրբեջանը, այստեղ էլ է ուզում զարգանալ, եւ Ադրբեջանի տնտեսությունը այո զարգանալու է եվրոպական շուկայում։